Հրապարակ թերթը գրում է Արցախի խորհրդարանի գաղտնի նիստում ձևավորվել է Արցախի հարցով միջազգային հանձնախումբ, որ նշտված է խորհրդարանի մանդատով, եւ միջազգային կառույցներում ու տարբեր հարթակներում պետք է զբաղվի Արցախի ժողովրդի հիմնարար իրավունքների պաշտպանությամբ, հայրենադարձության եւ այլ խնդիրներով։ Մի քանի օր առաջ նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանը հայտարարեց, որ ինքն է իրականացնելու այդ հանձնախմբի աշխատանքների համակարգումը։ Հանձնախմբի աշխատանքներին ներգրավված են նաեւ դաշնակցականներ Մարիոն Ալբանդյանը, Եվրոպայի հայ դատի գրասենյակի ղեկավար Գասպար Կարապետյանը, ազգային ժողովի նախկին պատգամավոր քաղաքագետ Կարեն Բեկարյանը, Արցախի գործող մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը։ Հանձնախմբի կազմը կարող է էլի համալրվել, գրում է թերթը։ Հրապարակ թերթի տեղեկություններով Սնանկության դատարանի դատավոր կաշառք ստանալու գործով դեկտեմբերի վերջին կալանավորված Տիգրան Փոլադյանն ու Զինվատ ուժերի գլխավոր շտաբի պետի նախին տեղակալ Տիրան Խաչատրյանը Հարթաշեն քրեակատարողական հիմնարկում նույն խցում է նստած, գրում է թերթը։ Ժողովրդ օրաթերթը գրում է Նիկոլ Փաշինյանի իշխանության աջակիցներ նոր շարժում են ձևավորել Վարդանանք անբամբ ու պատրաստվում են ակցիա իրականացնել ընդդեմ վեհապարի, պահանջելով նրա հրաժարականը։ Հերթական ակցիան ընդդեմ վեհապարի պատրաստվում են իրականացնել փետրվարի 24-ին Էջմիածնի կենտրոնական հրապարակում։ Ընդդեմ վեհապարի այս շարժման նախաձեռնողը Անդրանիկ Դովլացյանն է։ Վերջինս թերթի տեղեկություններով երկար տարիներ Միացյալ Նահանգներում է բնակվել եւ վերջերս է տեղափոխվել Հայաստան, գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է տեղահանումից շաբաթներ անց Արցախի դատավորները հանդիպել են Բարձրագույն դատական խորհրդի նախագահ Կարեն Անդրեասյանի հետ, խնդրելով լուծում գտնել, որ Արցախից բռնի տեղահանված դատավորները Հայաստանում կենսաթոշակ ստանան, թեկուզ ոչ այն չափով, ինչքան հայաստանյան գործընկերներն են ստանում, բայց ստանան։ Խոսքը 21 դատավորի մասին է, որոնցից 18-ը 10-ից 15 տարվա աշխատանքային փորձ ունի։ Անդրեասյանի ցույցները կտրած Արցախի դատավորները փորձել են իրենց խնդրի լուծումը գտնել մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանի միջոցով, սակայն վերջինս չի ընդունել նրան, գրում է թերթը։